մեր նորօրյաթը 451 թիվ, հետո 45 թիվ, հետո 1992 թվականի մայիսյան հաղթանակները այդ շարժված, որ ուրիշ հաղթանակները ունեցել, որոնք որ նույն մայիսին են արձանագրվել Սատարաբադի հերոսամարտը, որը նույն հավաքական ուժի գնահատումն էր, ինչպես կատարվեց համայնահայության հետ Սատարաբադ Բաշավարան Հարակիրիսա ճակատամարտը տալիս, նույն ձևով մենք հետևյալ ճանապարհը անցանք, մինչև Շուշի հասնելը, ես ասեցի, որ մայիսի 6-ին մեր նախապատրաստական շրջանի վերջին օրն էր, որի ժամանակ մենք պետք է կատարենք 60 թռիչք ամսի 6-ին ու 7-ի ընկած հատվածը մինչև առավոտը 100 թռիչք պետք է կատարենք, գիտեք, որ միակ սնուցող ճանապարհը նոր ազատագրված Խոջալուի օդանավակայանն էր, Խոջալու, որը Ստեփանակերտի օդանավակայանն է, և ուրեմն իսկ մինչ այդ մենք բոլոր զենքն ու զինամթերքը հասցնում էինք 3-4 ուղղաթիռային դաշտերով ընդհուպ մինչև ճակատային գծերը Մարտակերտ, Քոլատակ, Հադրութ, ուրեմն Հաթերք, այդ բնակավայրերը, ինչպես նաև Գանձասարում և ամենուր, ամենամոտ տարածքը, որտեղ մենք ուրեմն կարողանում ենք գաղտնի թռիչքներ Սովետական Միության և Ադրբեջանական Հակաօդային Ուժերի Պաշտպանության տակ կատարել, դա ուրեմն Քոլատակն էր, և այդ ընթացքում մենք կարողացանք ամսի 6-ին 2-րդ հրթիռահրետանային կայանքը տեղ հասցնել իր բոլոր սպառազինությունով, որը ուրեմն տեղավորում էր գրեթե մի 26 ամենածանրագույն տեխնիկա, 30 տոննանոց ուղղաթիռի, ուրեմն մեկ թռիչքի ժամանակ. Եվ դրա մեջ մտնում էր, ասենք, հրթիռահրետանային արկերը, ովքեր պատկերացնում են, մտնում էր մոտավորապես 120 արկ, 120 արկղարկ, 120 արկղարկ. Բայց մենք նաև զուգատիպում ենք, շատ դեպքերում տանում ենք հետներս հրանոթներ և հրթիռային կարգներ, 122 մմ-ով հրանոթներ. Եվ այդ օրը մենք Պաշտպանության կոմիտեի հետ համաձայնեցված, ուրեմն Արկադի Տեր-Թադևոսյանի և Ֆելիքս Կզուկյանի հետ կատարում ենք օպերացիոն բարդ փոխադրումներ այս ճակատից այն ճակատ, և արդեն իսկ ամսի 6-ին բացված նեղ միջանցքները, որոնք գալիս էին Ավդամից, ուրեմն գալիս էին Ֆիզուլի հատվածից, գալիս էին Խծաբերդից ու Ջաբրայելից, ուրեմն գրեթե բոլոր կողմերից շրջապակված, գալիս էին Մարդակերտից, Միրբաշիրից, այդ բոլոր միջանցները պիտի փակենք, և միայն ժամանակ կեց գրող ուղղությունը ուրեմն ունենայինք, որը Գանձասարից ձախ թևատակով մինչև Քարվաճար ուղղությունն է, ու մենք դա ամրացնում ենք, բացի այդ քան զինամթերքից, 3 օրվա ընթացքում մինչև ամսա 6-ը մենք պետք է հասցնենք 2300 հոգի անձնակազմ տեղափոխել, և պատկերացրեք դրա այդ միասին, ուրեմն բարձիկներ, վարելիքային բարձիկներ, ոչ միայն վարոդային բարձիկներ, վարելիքային բարձիկներ, որը ասենք 6 տոննանոց, 4 տոննանոց բարձիկներ են, որոնց մեջ խցվում է սալյարկա և բենզին. Ուրեմն էլ չաշված յուղ և այլ խթանիչ միջոցներ. Դեղորայք 1000 մի կացություն էր, և յուրաքանչյուր ջոկատ, երկրապա ջոկատների կենտրոնական շտաբը և Պաշտպանության նախարարությունը ղեկավարում էր այդ պրոցեսը, Պաշտպանության կոմիտեի հմուտ սպաների և օդուժի հմուտ ղեկավարների հետ, և գերխնդիրը կատարեց, և կարողացավ դա պատվով տեղ հասցնել մինչև վերջի ականը. Այսինքն մեզ արգրաված զենքեր կա, որ մենք Խոջալուից, Մալիբեյրից, օպերացիաների ժամանակ վերցրել ենք, բայց դրանց
այսպես ասած սնարիադները արկերը չկային։ Հիմա ասենք BMP-2-ս մենք չունենք Հայաստանում, մենք ստիպված ենք, ասենք Վարդանյան Միքայելի միջոցով, Կումայրի Ջուգատի միջոցով և քաղաքապետ դրա միջոցով մինչև վերջին շունչը Ռաստովից բերել հասցնել այդ տեսակի արկեր։ 120 մմ-անոց չունենք ականանետի արկեր, որոնք շատ կարևոր են Շուշի անարիք բերդի ազատագրման համար։ Այստեղ մի հատված կա, երբ որ ես և Կամանդոսը իրար հետ քննարկում ենք օպերացիայի մի նրբություն, որը ամսի 6-ին ենք քննարկել, ուրեմն քննարկում ենք այդ նրբությունը և այդ նրբության մեջ մի անց կա, որի միջոցով մենք կարողացանք գտնել մի լուծում, որտեղ հատուկ նշանակության մեր ջոկատը, Յուրա Հովանիսյանը և Ասկուլ Կաշոտը կարողացան հաղթահարել այդ փոխանակ մենք այդտեղ մղենք հսկայական կենդանի ուժ, մենք այդտեղ երկու հատուկ նշանակության ջոկատներ գրեթե վաշտել կարողացան այդ խնդիրը լուծել, այսինքն առաջինը մտնել և ճանապարհին վերացնելով 4 զրահամեքենա, ասենք ադրբեջանական զինուժը այդ ժամանակ ուրեմն և 1 դիվիզիայի գրեթե կազմով 1770 էր այդ զորամասի թվականակը, դրանք ունեն, բացի դրանից ունեն երկու հատուկ նշանակության Սաբայի կոչված ջոկատը, և բացի այդ նրանք ունեն ուժերի հարաբերակցությունը, երբ որ հաշվում ենք, նրանք ունեն նաև Շուշում վաղուց կուտակված ինքնապաշտպանական ուժեր, որը իրար գումարած 3000, մենք ասում ենք զենք միավորեր, կոչում 3000 հոգի զենք միավորեր, չաշված հրտիրա հրետանին 3 գրատ Միանշուշիում, 2 գրատ Քյոսադարում և Ասկերանից մինչև Ստեպանակերտը, Աղդամից մինչև Ստեպանակերտ խփող գրատները և Միրուշենից մինչև ուրեմն Շոշ խփող գրատները, որոնք հիմնականում նաև Ասկերանի վրա են իշխում, որ այդ ուղղությամբ իրենք ուրեմն կարողանան սեղմել օղակը և ուշադրությունը շեղել Շուշից։ Այսպես համապարպակ պաշտպանական բերդ էր, ամրոց էր պետք կազմել ոչ միայն Շուշիի ուղղությամբ առաջ գնալ, ըստ Քարտեզի հարավ-արևելյան ուղություններ, ուրեմն հարավային ուղություններ և հյուսիսային ուղությունը, ինչպես նաև արևմտյան ուղությունը, դրանց հրամանատարները արդեն գիտեք հայտնի են, բայց մենակ հրամանատարները չեն, դրանց մեջ ընդգրկված են թե Ղարաբաղի ինքնապաշտպանական ուժերից և ջոկատներից հրաշալի տղաներ, հրաշալի հրամանատարներ, հրաշալի զինվորներ, որոնք մարտական առաջադրանքը այդ օրը գրեթե սպասել են այդ օրվա, մարտական գրեթե 4-5 տարվա փորձ արդեն ունեն և սպասել են այդ օրվա, թե ինչպես են հայրենի Շուշին, որը մեզ համար դառնում էր ոնց որ նոր մայրաքաղաք վերցնես, բայց 273 տարվա այդ ամրոցը, որ մեր ձեռքից առրել, այդ ամրոցը վերցնելը մի կողմից բնական ամրոցը վերցնելը այլ նպատակներ էր հետապնդում։ Այն դեպքում, երբ որ մենք օդուժ շատ դեպքերում կիրառելու հնարավորություն չունենք, որովհետև չունենք այդ օդուժը և ուղղաթիռները միայն կարողանում են դեսանտներ իջացնել, դա էլ օգտագործեցինք։ Բայց նախորդ մինչև ամսի 6-ին, 7-ին, ուրեմն մենք կարողացանք հետևյալը անել. Այն կրակակետերը, որոնք խփում էին Ստեփանակերտին, իրենք ամսի 6-ին խեղդեցին Ստեփանակերտը, մենակ 3400 արկ տարբեր տեսակի, թե հրթիռային, թե բան, ընկավ Ստեփանակերտի վրա։ Երեխեքը ասենց, որ ասում ենք, հետո ասում են, սա գրադի արկա, սա 122-ի արկա, ու արդեն չէին թաքցվում այդ նկուղներում, որտեղ մոմի լույսի տակ մենք քարտեզներ էինք գծում և մտածում ենք, թե ինչպես հասցնենք պարինամթել այդ հրաշալի մանուկներին, որ հետո Շուշի երամյակի օրն էր, որով հերան պաստարը պատեցին, որ արդեն Շուշեցի ենք։ Այսպես ազգային ոգով ու ջոկատները մեկ մյուսի չզիջելով, բոլորը անկախ կուսակցական պատկանելությունից, բոլորը միասին դուրս եկան և հաղթական կռվի։ Հաղթական կռվի ուրեմն շարադրյուսությունը, որ մենք
ավելի երկար ենք պատկերացնում, դերեց ընդամենը 24 շաբաթ։ Եթե հարց ունեք, պատասխանեմ։ Բնական ժամանակ, ասենք, այդ ուժերի ղեկավարները Վալերի Չիչյան, Սեյրան Օհանյան, ուրեմն մեր Կարապետյան Սամվել Ագոն, մյուս Կարապետյան Սամվելը Վաշտերի գնդի գումարտակների անձնակազմում այլ ավելի էր հետևից շատ գործանում, բայց գումարտակ ղեկավարները միայն չէին բնորոշում, և հարավային թևից մեր Բաբայան Սամվելը, գիտեք, չէ, բոլորն է գրեթե տարբեր ժամանակներում, նաև մեր ջոկատներում շատերը, ասենք Արագածի ջոկատից, ասենք Բաղրամյանի ջոկատից նստել են Շուշիի բերդում և լավ ծանոթ են, 6 ամսի ծաղել Շուշիի բերդում են եղել, և Ասկուլ Կաշոտը, և բան, և հատկապես նրանք այդ գրողը պատկերացնում եք այդքան տանջվելուց հետո ամեն մի օրը գրեթե 1000 տարի լիներ այն մահապարժից ջեթար բաներ է բերդում նստելը, ուրեմն իրանց համար, թե ինչ իրավիճակում են եղել և ինչ զգացողություններ են ունեցել հաղթելու համար, բայց հաղթում են մեր բոլորի փոխարեն, ամբողջ մեր ժողովրդի ծնցում ոգին էր, եթե հնարավորություն ունենանք, բոլոր շրջանների կեսից ավելին կգան Շուշի, բայց մեզ դժվարությամբ էր հաջողվում, որ ուղղությունը փոխենք, օրինակ Աշտարակի ջոկատի ուղղությունը փոխել 110 հոգի Ստեփանի ղեկավարությամբ, Լյովայի ուղարկել Ասկերան, որ այնտեղ փակեն։ Աղբուլաղ